ինձ համար մեծ հաճույք է բարեկամների միջավայրում գտնվել այստեղ Երևանում։ Մենք երկար կուռ հարաբերությունների նախապատմություն ունենք, հարաբերությունները, որոնք հիմնված են կուռ պատմական հիմքերի։ Ուստի իմ ներկայությունը այստեղ, սիրելի Զորաբ, խորհրդանշական է մեր բարեկամության տեսակետից ձեզ և հայ ժողովրդի հետ։ Նախքան իմ ժամանել արտգործնախարարություն, ես մեծ պատիվ ունեցա հարգանքի ստուրքը մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակի հուշահամալիրում, և ես շատ զգացված էի և հուզված, քանի որ մեր ժողովուրդները խորը ցավը կիսում են այդ օրինակ հանցագործությունների, ոչերների, այս ողբերգական եղելությունների հիշողությունը չպետք է մոռանալ, որպեսզի այդ օրինակ ոչերները այլևս չկրկնվեն երբևէ։ Ես և Զորաբը խորը քննարկումներ ծավալեցինք նախ և առաջ ռեգիոնալ զարգացումների շուրջ և նաև մեր երկկողմանի հարաբերությունների անդրադարձանք։ Մենք ջանք չենք խնայում խորացնելու և ընդլայնելու մեր կոր հարաբերությունները էլ ավելի, մասնարապես տնտեսական ասպարեզում, որտեղ շատ տեղ կա դեռ բարելավելու դերությունը։ Ես ուշադիր ունկնդրեցի նախարարի վերլուծությունը շատ մտահոգիչ բռնկման վերաբերյալ Հարավային Կովկասի կոնֆլիկտի, Աթենքից մենք հետևում ենք այդ զարգացումներին խիստ սերտորեն։ Մենք ողջունում ենք զինադատարի Մոսկվայում բանակցած զինադատարի լուրը, Զորաբի ներկայությամբ մեզ շատ մտահոգում է դրա խախտումը, խախտումները, թույլ տվեք կրկնել, հրադադարը պետք է խստիվ հարգվի։ Մենք համարում ենք, որ տևական լուծումներին կարելի հասնել միայն դիվանագիտական միջոցներով, վերադառնալով բանակցությունների սեղանին, Մինսկի համանախագահների ներքո միջազգային իրավունքի կոր հիմքերի վրա։ Մենք շատ լուրջ մտանգության մարտարվելների ենք բախվում միջական հարևանությունում, բայց փորձում ենք գտնել դիվանագիտական լուծումներ հանուն խաղաղության, կայունության և բարեկեցության տարածաշրջանում։ Երկու դեպքերում էլ վճռական կարևոր է, որ միջազգային հանրությունը հստակ տարբերակում մտցնի նրանց միջև, ովքեր յուղ են լցնում լարման և ոցի վրա, և նրանք, ովքեր դեսևորում են և որդեգրում են կարոցողական մոտեցում և մնում են վեճերի լուծման խաղաղ տարբերակի հավատարիմ։ Բացարձակապես նաև հստակ է, որ պետք է վերջ դրվի օտար միջամտությանը։ Անկարայի միջամտությունը ևս մեկ կոնֆլիկտում շատ մտահոգիչ է իրականում, այն առաջ է բերել լուրջ մտահոգություններ միջազգային ասպարեզում, Հունաստանը ձայնը բարձրացրել է, իսկ սկզբան է այս կապակցությամբ։ Մենք առաջինն էինք, որ Եվրոպական միության արձագանքը պահանջեցինք այս կոնֆլիկտի բոցավառմանը, կոչ անելով անմիջական և տևական զինադատարի և խաղաղ լուծման ԵՀԿ-ի Մինսկի խմբի հոմանու ներքո։ Մենք նաև առաջարկեցինք, որ Եվրամիությունը կոչ անի դադարեցնել արտաքին կողմերի ներգրավումը։ Ես հաճույքով լսեցի պետնախարար Պոմպեյոյի ասած իր երեք հարցազրույցում։ Մենք նաև բարձրաձայնել ենք և ազերի պնդումները, որոնք հիմնավորված չեն այն, որ իբր թե կոնֆլիկտում ապօրինի գործողություններ են ձեռբերվել, այս չհիմնավորված մեղադրանքները վճռականապես հերկվել են մեր կողմից և երկկողմանի և միջազգային հարթակներում։ Մենք նույնիսկ հետ ենք կանչել մեր Բաքվի դեսպանին խորհրդակցությունների համար Աթենքում։ Ես անձամբ ընդգծել եմ, որ որևէ հանդուրժողություն չի լինի վիրավորանքների, ստերի, կեղծ լուրերի, որոնք դժբախտաբար պարարտող են գտել և արտացոլվում են նաև այլ հարևան երկրների բարգագծում։ Ես նաև առիթ ունեցա իմ բարեկամ Զորաբին տեղեկացնել արևելյան միջերկրական իրավիճակի մասին, լարումները և իրավական ապօրինի գործողությունները Սիրիայում, Իրաքում, Կիպրոսում, Լիբիայում և արևելյան միջերկրականում,
բոլորն էլ ունեն ընդհանուր քաչ հայտնի հայտարար։ Ընդհանուր հայտարարը Թուրքիան է։ Թուրքիայի անտեսումը Եվրամիության կոչերին հարգել միջազգային լեգիտիմությունը հանգեցրել դրան։ Հայաստանի օրենտակությունը, ինչ վերաբերում է սադրանքներին և ապօրինի գործողություններին Թուրքիայի կողմից, մեծապես գնահատվում է և Հունաստանի կառավարության և ժողովրդի կողմից։ Այսօր Վարչապետ Միցոտակիսը ևս մեկ անգամ կարծարծի այդ խնդիրները Եվրոպական խորհրդում։ Մեր դիրքորոշումը բյուրեղի պես հստակ է, ի սկզբանե մենք միշտ պատրաստ ենք մտնել երկխոսության մեջ բարի կամքով միջազգային իրավունքի հիմունքների վրա և ելնելով բարի դերասական հարաբերությունների սկզբունքից։ Բայց և այնպես փոխանակ կոչ անելու բանակցությունների, որոնք ի դեպ փոխհամաձայնեցված էին, մենք ևս մեկ անգամ բախվեցինք թուրքական սադրանքների վերսկսմանը և ապօրինի վարկագծին։ Ապա ահա թե ինչու մենք շարունակաբար ընդգծում ենք ակնհայտը, որ Թուրքիան պետք է դատվի իր գործողություններով, ոչ թե հայտարարություններով։ Մենք նաև զրուցեցինք Կիպրոսի մասին, որտեղ ևս մեկ անգամ Թուրքիան սիստեմատիկ կերպով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մանաձևերն է խախտում Կիպրոսի խնդրի համապարփակ լուծման ուղղված, այն շարունակում իր ապօրինի գործունեությունը Կիպրոսի Հանրապետության բացառիկ տնտեսական գոտում և տարածքային ջրերում։ Եվ վերջերս ակնհայտ խախտել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի համապատասխան բանաձևը, մի գործողություն, որը անվտանգության խորհուրդը անմիջապես կոչ արեց շրջադարձելու։ Կիպրոսի, Հայաստանի և Հունաստանի միջև համագործակցությունը օրինակելի կայունության և անվտանգության հենասյուն է տարածաշրջանում։ Մենք բոլոր ուղղություններով ուղերձ ենք հղում, մենք ակնկալում ենք իհարկե զարգացնելու այս ուղերձը, խթանելու են։ Եվ վերջապես մենք զորաբի հետ անդրադարձանք նաև Հայաստանի հարաբերություններին Եվրոպական միության հետ։ Եվ անշուշտ մենք շարունակենք տրամադրել բոլոր հնարավոր օժանդակությունը, ելնելով մեր գերազանց երկկողմանի հարաբերություններից և մեր երկկողմանի համագործակցության հուշագրից։ Սիրելի զորապ, եզրակացնելով, շնորհակալություն ձեր ջերմ հյուրընկալության համար, ողջունի համար, թույլ տվեք հույս հայտնել, որ շուտով ես ներառություն կունենամ նաև ձեզ հյուրընկալել Աթենքում։ Շնորհակալություն, ձեզ շնորհակալություն, Նիկոս, ես շատ շնորհակալ եմ։